Օգոստոսի 27-ին ԱՄՆ-ի Ֆլորիդայի Թամպա քաղաքում սկսվում է հնդրապետական կուսակցության համագումարը, որն այս կուսակցությունից նախագահական տեխնածրուե պաշտոնապետ հայտարելու Միտրոննին, որտիչ որն իր ընտրաշավի ընթացքում հայտարել է։ Որն տրվելու դեպքում կրճատելու է հարկերը։ Պետական ծախսումները եւ չեղյալ հայտարելու առողջապահական ապահովագրական համակարգի Օբամայի ներկայացրած փոփոխությունները։ Ռոմնին միլիոնները վաստակել ներդրումների աշխարհում ամենախոշոր ընկերության, Bain Capital-ի գործադիフトն որնի ճշտում մեծապես օգնել որ 2002 թվականի Salt Lake City-ի զմերային օլիմպիական խաղերը չտուժեն ֆինանսական խնդիրից՝ Yerevan Massachusetts-ի նահանգի նահանգապետը։ I want to restore America's promise. Ջորջ Ստարի առաջ նրան չհաջողվեց դառնալ հանրապետական կուսակցությունից նախագահական թեկնածու, սակայն այս տարի առաջանցավ այնպեսի գործիչներից, ինչպիսիներ օրինակ ներկայացուցիչների պալատի նախկին նախագահ Նյուտ Գինգրիջը։ Քաղաքական գործիչներից շատերն են ասում, թե Ռոմնին չնայած ամենախանձավար տեխնատուն, չէ, սակայն կարող է նոեմբերյան ընտրություններում պարտության մատնել Բարակոբամային, որին շարունակ քննադատում է Իսրայելի հետ հարաբերությունները վնասելու մեջ։ Տնտեսության բնակավարում որքան էլ փորձում է քննադատել Օբամային, ընտրազանգվածը կարծես ավելի շատ ընդունում է ներքանախագահի քաղաքականությունը։ 65-ամյա Ռոմնին ունի 5 տղա։ Գերեկ երեխա ունի նրա կողմից փոխնախագահի տեխնացիոն տրված 42-ը Պոլ Ռայանը Ռայանը պատմում է այն մասին որ իր հայրը ժամանակին միշտ ասել է որthis դու կամ որևէ խնդրի մաս ես կազմում կամ այդ խնդրի լուծման մաս Ռոմնին հավատացած է որ Փորցառու Օրենսդիր Ռայանը այսօր արդեն արժաննի է իր հոր երկրորդ տեսակետին։ Ռայանը կոնգրեսի անդամ է դարձել դեռս 28 տարեկան հասակում եւ 7 անգամ վերընտրվել։ Նա այսօր ներկայացուցիչների պալատի բյուջետային հարցերով հանձնաժողովի նախագահն է, որը լավ հայտնի է ճաշնային բյուջեից տրիլիոնավոր դոլարների կրճատումներ կատարելու առաջարկով։ Նա նաեւ պետական բժշկական ապահովագրական մեդիկեր ծրագիրը մեծապես կրճատելու պայքարում առաջամարտիկ է հիշենք որ հատկապես ամնային նոր բնակություն հաստատող մարդկանց համար ամենակարևոր ծառայություններից մեկը այստեղ հենց մեդիկերն է ռայան նիրկերպարով դրական լիցքի հաղորդում ռոմնի ընդրաշավին որն իրօք որոշ տեղերում շատ է կաղում նա ըստ վերլուծաբանների ջենիֆեր կլաուլիսի խանդավառություն եւ քարիզմայի փոխանցում այդ երկու երևույթներից մեծ ապակազդացող ռոննին։ Իշենք նաեւ այն հանգամանքը, որ հենց ռայան ներմեծ դեր խաղացել ռոննին հնազապետական կուսակցությունից նախագահական տեկնատուրների շարքում գրանցելու գործում։ Օբաման մինչև ընտրվելը հոստացել էր նախագահի աշտոնում ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Ռոմնին երբեք դա չի հոստացել եւ մինչ այժմ չի պատասխանել ցեղասպանության կապակցությամբ իր դիրքորոշում արտահայտելու Ամերիկայի Հայ դատի հանձնախմբի քոչերին։ Ռայն ն իր stolagrutությունը դրել հայոց ցեղասպանությունը ճանաչելու Thief 106 Banazevitak ալան Վանեցյան Ամերիկայի Զայն Վաշինգտոնից։